Աջկովս ընկավ մի տեսագրություն, որտեղ Զեդտարով եւ Ռուսական դրոշներով Գևորքովյան ժապավեններով ខայլերթեր։ Նայում եմ, երթվում եմ աչքերից չեմ հավատում, որ դա կատարվում է Երևանի փողոցներում, նաեւ հայաթար, པ་ստարներով։ Հետո Միգեր փաստացավ, որ այս զանգվածը սատարում է մի ող ողջ ժողովրդի վերացման, մի անկախ պետության ոչնչացման ուղղորդված ռազմական օպերացիային, որը մարդկային լեզվով կոչվում է ագրեսիա, գաղութացում եւ գենոցիդ ամոց զգացի ոչ թե որ մեր մեջ կան այդ պիսինները մենք դա շատ լավ գիտենք այլ նրանք առանց ամոթ վախ զգալու ցույց են տալիս իրենց իրական դեմքը օտարի ལ་կի լինելը 30 արծաթով տվյալ դեպքում 30 կոպեկով ծախվելը այստեղ պետությունը իր խոսքն ունի ասելու քանզի սա ամբողջ խաղաղաքաղաքից աշխարհին կարող է գցել թյուրիմացության մեջ այս տականքության գլխավոր կազմակերպիչները նաև վերահսկում են խարոշչության հսկայական զինանոց որի միջոցով աշխարհին ուզում է ցույց տալ, թե ամբողջ հայ ազգն է իրենց նման տականք։ Պետությունը բարձ եւ աներկբա պետք է հայտարարի, որ դա մի խումբ անհայրենիք մարդկանց սադրանքներ են՝ ըndեմ Հայաստանի հանրապետության եւ քաղաքակիրթ մարդկության։ Որքան հասկացածա դրանք նաեւ կոչ են անում միանալ մի ութենական պետությանը, այսինքն մտնել ռուսաստանի կազմ՝ դառնալ գուբերնիա։ Դա արդեն հակասահմանադրական շարժում է, որը պատժվում է Հայաստանի հանրապետության քրեական օրենսգրքով։ Ինչու է լրում օրենքը, ինչ են մտորում իրավապահ մարմինները ռուսական ագրեսիայի առաջին օրից ես զգուշացրի նման վտանգը այս արդեն 5-րդ 40-ը գործի է դervած շարժման մեջ է պետք է սաղմի մեջ խեղտել այդ հակահայ հակապետական շարժումը որը զգուշացնում եմ ուկրաինական ճակատում իրենց երազազ ռուսների հաջողության ֆոնին ավելի ագրեսիվ կդառնա կոկտագորտի քարոշչական ֆեյքերը եւ կդիմի ռուսաստանի հայաստանը արևմուտքից ազատելու խնդրանքով բիոքիմիագ ամփորձանկից բրկվելու աղաչանքով իսկ դրա համար ոչ Կասպիական նավատորմի հրթիռներ են հարկավոր ոչ էլ ռազմագյական ինքնաթիռներ Գյումրիի ռազմաբազան եւ Ադրբեջանի ծովագնացներն էլ հերիք են այսօր Պուտինից ամեն ինչ սпасելի է դա ռուսական ռազմավարության մի մասն է դրա համար գործի է դրել գիշեր ցերեկ 24/7 ռեժիմով աշխատաժամով անհանգստացնելով զգուշացնելով ողջ աշխարհին պետք է པարզ եւ հասկանալի հասկացնել որ մեր անկախությունը անկննելի է իսկով ուրիշի հետ է ուզում ապրել սահմանները բաց են ս եղեկ այստեղից այս ամբողջ հակահայ զանգվածը միտինգի անում Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատելու դեմ այդ ականքներ այդքան հայրենասեր եք գնացեք ձեր բարեկամ ռուսներին ասեք թե ինչու են այդքան ստորանում թուրքերի մոտ ինչու են ուզում նորից մեր հաշվին եղբայրություն անել հա այն լիբերալները որոնք հայ հոյախարը բարա պաշարով հայրենասեր էին իրենց ցույց տալիս այժմ կարծես թե դեմ չեն միութենականաց Մանը ողբամ զձես Ֆեյսբուքյան իրեջում գրառումը կատարել է Մայիս Սաֆարյանը Դավիթ Ղամբարյանը գրում է լսեցի Գառնու Կիշագุลյանի խոսքը որը ուղղակի հիացած էր կրեատիվ պատրողական հիմնարկների աշխատողների մարտկային վերաբերմունքից եւ հատուկ շնորակալություն էր հայտնում նրանց այդ ուղեղը լվացածը ինքն էլ չի հասկանում որ դրանով իր երախտիկն է հայտնում Նիկոլ Փաշինյանին կամ էլ հասկանում է բայց իրեն չհասկացող երկարական ջիտեղ է դնում իրականում այն ինչով հիաց հածե իշագุลյանը նախքին անմարտկային բարքերի դեմ Նիկոլ Փաշինյանի ամենօրյա համար պայքարի արդյունքն է Սածկած արյուց քշողի կամել խարդավանքների վարպետ նարկոշի օրոք կը նստեր նախ երբեք բերթից դուրս չեր գա ու եթե նույնիսկ դուրս էլ գար նրանից միայն ոսկորները մնացած կը լիներ որովհետև գաշին էլ քերթած ընտանիքին ու ազգուտակին էլ կըլ պատ կը լինեին հետա քրքիր են այս ամենը խոստովանելու ուժ կը գտնի իր մեջ թե կը շարունակի անժոների ու չաթո չաթոների երկը երկել։ Հա, մորացա ասեմ, որ նշածս հաստատություններից այնքան գո է, որ դուրս գալուց հետո անմիջապես ցանկացել է նորից հետ փաղջել Բերթ։ Ասածը ավելի պատկերավոր դարձնելու համար նա իրեն համեմատեց Սինյոր Ռոբինզոնը ֆիլմի Ռոբինզոն Կրուզոյի հետ, որը չեր ուզում լքել իրեն հարազատ կղզին։ Ղամբարյանը նաև գրում է. Ազգությամբ հայ եմ, կոչումով մարդ եմ։ Համոզմունքս Հայաստանի անկախ պետականությունը յուրաքանչյուր հայի իր երկրում ազատ ու ազատ Ջանիկ ապրելու իրավունքը եւ մարտու հիմնարար ազատությունները այլ ընտրանք չունեն։ Երանի եմ տալիս այն հայ քաղjordիներին, որոնք հնարավորություն ունեցան հայրենիքը պաշտպանելու սուրբ գորտին մասնակցել եւ հերոսանալ։ Երազանքս խաղաղությունն է, հзոր ու զարգացած հայրենիքս է։ Քրիստինա Վարդանյանը իր Facebook-ի էջում գրում է. «Աժամբյոնից այսօր ելույթ են ունենում Մարտիկ, Մարտ բարի համար կներեք, ովքեր վաղուց մեռել են, ուղակի կողքից չեն ասում, որ շատ ցաներ չտանեն»։ Բոլորը սուզում են որ ամենամանը մոլախոտից ոչ իվ դրանց ցեղի ամենաբարձր դեզի գլխին կանգնածը ձերբակալվեն կարծում եք դրանց փակելու հետ հանդիստ կապręնք ես վստահ չեմ դրանք իրենց հոգով ու սրտով սերունդներ են դաստիարակել ովքեր կփոխարինեն իրենց ի՞նչ է կարծում բանակը թալանած զինվորին դավաճանած զինվորին ինքնասպանության հասցրած զինվորի վրա горц սարկած անաց չինովնիկները կարող են ազնիվ ժառանգներ դասիարակել Կարծում եք albanaqan ծակում ունեցողի ժառանգները կսիրեն հայաստանը կարծում եք թմրամոլ ղեկավարի ժառանգները կմտածեն հայրենիքի հայերի կյանքի առողջության բարեկեցության մասին կարծում եք թուրքին հայաստանը գրավելու կոչ անողի ժառանգները հայաստանի սահմանները ամուր կպահեն կարծում եք գարիջի նարիմանովի կորի դոդի մկի աշոցյանի հետո մոր Խուրի ճորնի շշի թոխմախի նեմեցի տողի գիշար մազի դաշնակի ղազերի եւ մնացած թրքահ պատակների ժառանգները հարմար առիթի դեպքում հայաստանի թիկունքին չեն հարվצי այդ նախիրը միշտել ելել է նրանք մեր բոլոր արքաներին սպարապետներին ու արժանի զինվորներին հազարամյակներ շարունակ դավաճանած սրիկաների ժառանգներն են մնում են մենք մնացած քարքին իսկական հայ ժողովուրդը այնքան ուժեղ լինենք այնքան ամուր կանգնենք մեր անկախության պետականության զինվորի բանակի լեգիտիմ իշխանութի ան թիկունքին որ ոչ մի մուկ ոչ մի ձուկ ոչ մի սողուն չկարողանա պըլստալ Լովա Եղիազարյանը գրում է, կանի որ դրսում ձուն ու ցուրտ է բորենիների հսկողության տակ գտնվող ռևանշիստական հանցագործ խմբակները որոշել էին խորհթարանական լսումների անվան տակ հանրահավաք կազմակերպել ազգային ժողովում։ Հավաքվել էին ծախուղակ քաղաքական գործիչները Խոսրով Հարությունյանից, Բագրատյանից ու Արասահակյանից սկսած, վերջացած Արամ Գասպարիչով, Ռուբեն Հակոբյանով ու անունները ոչինչ չասող ջահել-ջուհուներով։ Պաթոսի պակաս չկար, քուշտ հոյեցին, բամբասեցին, ռուսներին քծնեցին, դատարկախոսեցին, տխմարություններ արտաբերեցին ու գող ու երջանիկ ավարտեցին իրենց մկների ժողովը։ Զանգ չեն կարող կախել, որովհետև զանգը այլևս իրենցը չէ։ Մեր երկրում զանգ կարող է կախել մի այն ժողովուրդը։ Մովսես Հարությունյանը գրում է. դեմլինել ապերազմին չի նշանակում կողմլինել Ուկրաինային կամ դեմ գնալ Ռուսաստանին։ Հայաստանը պիտի դեմ լինի ապերազմին, կողմլինի Ռուսաստանին եւ դեմ չլինի Ուկրաինային։ Ահա մեր իդեալական դիրքորոշումը, որը դեռևս կարողանում ենք ողել։ Կոհմը լալով դեմ ենք, դեմը լալով Կողմենք Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտնում է, որ Սերգեյ Լավրովը հերահոսազրութի ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հետ։ Ընդ որում դատելով ՌԴԱԳՆ-ի կայքի հաղորդագրությունների ժամանակագրությունից հնարավոր է ենթադրել, որ նախ եղել է Լավրովի զանգը Բաքու, իսկ հետո Երևան, այնորտեղի է ունեցել երկու հերահոսազանգ ժամերի տարբերությամբ, հուշում է, որ քննարկվել են առրկայական հարցեր։ Բայրամովի հետ Լավրովի հերահոսազրութի մասին հաղորդագրության մեջ նշվում է, որ քննարկել են Փետ Ռուս-ադրբեջանական դաշնակցային հర్చակագրի կետերի կատարումը։ Թե հատկապես ի՞նչ կետի մասին է խոսքը, չի մանրամասնվում, արդյոք հարցը վերաբերում է Եվրոպա էներգակիրների արտահանման համագործակցմանը հնարավոր է աերևս միայն ընդհանրել։ Լավրով-Բայրամով զույցի ընդհացքում ըստ ռուսական կողմի հաղորդագրության քննարկվել է նաև Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների երրակողմ հայտարարությունների կատարման ընդհացքը։ ՌԴԱԳՆ հաղորդագրությունը հայտնում է նաև, որ Լավրովը Բայրամովի հետ ճշտել է ս ական խմբի աշխատանքի մասով Ընդ որում, ուշադրության է արժանի, որ ադրբեջանական կողմից տարածված հաղորդագրության մեջ չի հիշատակվում, թե փետրվարի 22-ի հర్చակագրի, թե 3+3-ի թեման, սա թույլ է տալիս եզրակացնել, որ Բաքվի համար այդ թեմայով խոսակցությունը այնքան էլ հաճելի չի եղել եւ հնարավոր է որ Մոսկվան հիշեցրել է բավականին անցանկալի հանգամանքներ եւ անգամ փորձել բանեցնել որոշակի ճնշում։ Հայաստանի արտգործնախարար Միրզոյանի հետ Լավրովի հերոսազրուցի վերաբերյալ հաղորդագրության մեջ ՌԴԱԳՆ մատնանշում է, որը անդգծվել հարությունների դրույթների անշեղ կատարման կարևորությունը ներառյալ դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացի արագորձարկման եւ ռեգիոնում տրանսպորտային ապահովորջապատման նախագծային աշխատանքի ողնարքի կարևորությունը Հերախոսազրույցի մասին հայկական կողմի տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ Արարատ Միրզոյանը ներկայացրել է հայկական կողմի դիրքորոշումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ սկսելու վերաբերյալ։ Այդ համատեքստում կարևորվել է ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության դերը։ Միևնույն ժամանակ Երևանի հաղորդագրությունը՝ի տարբերություն ռուսական կողմի, հայտնում է նաեւ հայ-թուրքական գործընթացի քննարկման մասին։ Ինչպես նաեւ այլ միջազգային հարցերի հատկանշական է որ Արարատ Միրզոյանի հետ ՌԴ արտգործնախար հոսվում 3+3-ի երեկ ձևաչափի քննարկման մասին